Bir sonraki avaliyatını hastalananların yasas, avali konkretasını da örnek aynı portaksın oraya sarılan kadar var 23 nahagarakanın hetevan kez yerkarapah tamavarakanın vurtun tatmeli. Dara hetevan. Dayak bunlar. Բայց այդ երկրապահ կամավորական ընկերությունը ինչ կատարվում է, մեկ հաստատող չկա այս քրեական գործը։ Հետևանք, որը քննարկվում է, դրա մասին կա, բայց ինչի համար է այդ հավաքը իմ մոտ եղել, այդ փորձարկումը ընդհանրապես ինչ չկա։ Ոնց հավատանք, որ այդ նյութերը ընդհանրապես չեն եղել։ Մեր 80 հատորի մեջ ազգային անվտանգության ծառայությունից ընդամենը, եթե չեմ սխալվում, կա 3 նամակ։ Դուք հավատում եք, որ կարող է այդպիսի իրադարձությունների պարագայում ազգային անվտանգությունում լինել ընդամենը զրոյական հաստատում։ Նամակներից մեկը հետևյալն է. Փետրվարի 24 ասում են, որ կա որոշում քրական գործ հարուցելու վերաբերյալ սահմանական կարգի տապալման հետ կապված։ Եվ կա նամակ, որ մարտի 1-ին այդ գործը, մարտի 2-ին այդ գործը փոխանցվում է դատախազության։ 3 հատոր, մոտ 350 էջ։ Չկա։ Մենք այդ հայտորներին ծանոթ չենք։ Հիմա փետրվարի 24-ից մինչև մարտի 1-ը որոշակի գործողություններ են կատարվում։ Դուք փաստեր եք ուզում, ես ձեզ կոնկրետ փաստեր եմ ներկայացնում, և շատ եմ այդ ասում։ Ես կարող եմ ևս շարունակել։ Երբ որ նույն իրադարձության ժամանակ մեկը հարցականվում է, հետ եղած մեկ ուրիշ մարդը գիտենք, որ հարցականվել է, բայց տվյալ գործում այդ հարցականությունը չէ։ Շատ-շատ։ Եվ այն ինչ որ ներկայացնում եմ, ուղղակի ավելի քան հիմնավոր պաշտակապ են արել իրենց ուզած ձևով ներկայացրել այս քրեական գործում, պաշտակապի արդյունքում ձևավորված քրեական գործում։